Ինչով է վտանգավոր բարձր ներքին կամ վիսցերալ ճարպը։ Դա այն ճարպն է, որը գտնվում է մեր ներքին օրգանների շուրջը՝ սրտի, լյարդի, աղիների եւ այլ օրգանների։ Նախ խանգարվում է այդ օրգանների արյան շրջանառությունը եւ անոթների աշխատանքը։ Կարող է պատճառ դառնալ բարձր խոլեստերինի եւ որպես հետևանք սիրտ-անոթային խնդիրների։ Բարձր ներքին ճարպը արտադրում է օրգանիզմում բորբոքային նյութեր, որոնք կարող են պատճառ դառնալ հորմոնային խանգարումների։ Նվազեցնում է ինսուլինի նկատմամբ զգայունությունը, ինչն էլ կարող է պատճառ դառնալ երկրորդ տիպի ձեռքբերովի շաքարային դիաբետի առաջացման։ Կարող է ընկնել դիմադրողականությունը, մարդը իրան զգում է թույլ, հոգնած եւ քնկոտ։ Եվ վտանգավորն այն է, որ մարդը կարող է ունենալ նորմալ քաշ, բայց ունենալ բարձր ներքին ճարպ։ Եվ եթե նշված խնդիրները ձեզ անհանգստացնում են, ուրեմն փորձեք հասկանալ, արդյոք ունեք բարձր ներքին ճարպ։